Ես իհարկե չեմ ասում, թե նույնքե Հայաստանի վարչապետը Ռուսաստանին մեղադրում է ստանձնած պարտավորությունները չկատարելու համար։ Հայտարարում Երևանը Մոսկվայից ակնկալում է լեգիտիմ հարցերի բովանդակային պատասխան։ Նիկոլ Փաշինյանը, սակայն, թիմակիցների այդ հանդիպումից հրապարակված կարճ տեսանյութում չի պարզաբանել կոնկրետ ինչ հարցերի վերաբերյալ է իշխանությունը Մոսկվայից պատասխաններ սպասում։ Ռուսաստանի Դաշնության հետ կապված մեր հարաբերությունները ոչ մի սխալ բան չեն կարել։ Մեր գործընկերները չեն կարող ցույց տալ մի տեղ, ասել, որ դուք այստեղ այսինչ պարտավորությունը ունեիք եւ այդ պարտավորությունը չեք կատարել։ Մենք կարող ենք ցույց տալ եւ ցույց ենք տալիս։ Լեգիտիմ հարցեր ենք բարձրացնում եւ ակնկալում ենք այդ լեգիտիմ հարցերի բովանդակային պատասխան։ Քանի այդ պատասխանը չի հնչել, ուրիշ ինչ էլ ասվի, դա հարցը չի լուծվելու։ Сознательно ведёт дело к обрушению отношений. Օրերս Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն էր մեղադրել Երևանին հայ-ռուսական հարաբերությունները գիտակցաբար փլուզման տանելու համար։ Դժգոհել, թե հայաստանյան իշխանությունները փնովում են ռուս սահմանապահներին 102-րդ ռազմաբազան ու ՀԱՊԿ-ը։ Լավրովն անգամ պնդել էր, թե ռազմական կառույցը ծանր իրավիճակներում բազմիցս պաշտպանել է Երևանի շահերը, թե երբ եւ ինչ իրավիճակներում բարձրաստիճան դիվանագետը այդպես էլ չէր հստակեցրել։ Բայց շեշտել էր, 2022-ի ադրբեջանական հարձակումից հետո խաղապահ առաքելություն ուղարկելու ՀԱՊԿ-ի պատրաստակամությունը։ Այսինչն туда ещё направляются. Հիմա այնտեղ գնում են նաև զինծառայողներ Նորվեգիայից, Կանադայից եւ Միացյալ Նահանգներից, Եվրամիության առաքելությունը վերածելով Հյուսիսատլանտյան դաշինքի առաքելության в миссию Североатлантического альянса. Это не то, что вот с одной стороны ОДКБ и мы члены ОДКБ, а с другой стороны Азербайджан. ՀԱՊԿ-ը չի հստակեցրել, որն է իր պատասխանատվության գոտին Հայաստանում, ոչ էլ քաղաքական գնահատական է տվել Ադրբեջանի ներխուժմանը։ Հենց այս հիմնավորմամբ են Հայաստանի իշխանությունները հրաժարվել ռազմական կառույցի առաքելությունից։ Азербайджан возглавляет сегодня абсолютно наш человек. Իլհամ Ալիև. Они помнили и несли ответственность за свои решения и слова. Երևանի ու Արևմուտքի մերձեցող հարաբերություններին Մոսկվայից վերջին շրջանում պարբերաբար կոշտ մեղադրանքներով են անդրադառնում։ Արտգործնախարարության ներկայացուցիչը կրկին Նիկոլ Փաշինյանի իշխանությանը մեղադրել է սեփական որոշումների մեղքը Ռուսաստանի վրա բարձելու կասկածի տակ դրել Արևմուտքի օգտակարությունը Հայաստանի համար։ Вот именно это и хотят Հենց դա են ուզում արևմտյան կուրատորները Հայաստանից՝ սեփական ինքնիշխանության կորուստ, ոչ ավելին, իսկ նման փորձեր իրականացրել են բազմաթիվ այլ երկրների հետ։ Երբ որ Հայաստանի հետ հաշվի են նստում եւ արևմտքը եւ Միացյալ Նահանգները։ Իշխող ուժից այսօր անդրադարձել են Զախարովայի մեղադրանքներին։ Քաղաքացիական պայմանագրից Արմեն Խաչատրյանը հայտարարել է. Հայաստանի հետ արտաքին դերակատարները հաշվի են նստում։ Երևանը հիմա ավելի շատ սուբյեկտայնություն ունի, քան երբևէ։ Հայաստանը այսպես ասած բազմաշերտ է սարքում իր անվտանգային համակարգը եւ ամեն ինչ անելու է, որպեսզի անվտանգային համակարգը բավարարվի այսօրվա պահանջներին։ Դա հիմա ում է դուր գալի, ում դուր չէ գալի, դա եկան չէ, մենք գնալու ենք մեր ճանապարհով։ Իշխանական պատգամավորն իր հերթին նարիթը բաց չի թողել քննադատելու Մոսկվային ու ՀԱՊԿ-ին ստանձնած պարտավորությունները չկատարելու համար։ Արմեն Խաչատրյանն անգամ չի բացառել, երբևէ հնարավոր է Երևանը որոշի հեռացնել Գյումրիի 102-րդ ռազմաբազան։